Սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը այն հայհայտիներից է, ով այս տարիների ընթացքում պարբերաբար հայտնվել է ամենատարբեր քննադատությունների կենտրոնում, որոնք հիմնականում կապված են եղել նրա աշխատանքային գործունեության հետ։ Ու չնայած այդ ամենին, Դիանան շարունակում է ակտիվ գործունեություն ծավալել, ինչպես նաև ակտիվորեն վարում է իր սոցիալական հարթակները։ Հերթական անգամ նրա նոր հրապարակումը առաջին հայացքից շոկի մեջ էր գցել հետևորդներին գրառման պատճառով, սակայն Դիանան պարզաբանել էր, թե ինչ է ի նկատի ունեցել։ Բանն այն է, որ սցենարիստը հրապարակել էր որդու Շարլի հետ համատեղ լուսանկար ու դրանքից գրել էր. «Ես և իմ ամուսինը. Ոչ ոքի չեմ կարողանում համոզել, որ տղաս է. Անգամ մտածում են, որ ծաղրում եմ իրենց. Որդիս, հպարտություն ես, իմ սեր, իմ սիրտ, իմ մեծ ու բարի տղա», հրապարակմանեկից գրել էր Դիանան։ Նշենք, որ սցենարիստը քննադատությունների իսկական թիրախ էր դարձել դեռ նախորդ տարի իր «Կույր աշխարհ» հեռուստասերիալի պատճառով, բանն այն է, որ այնտեղ արծարծված թեմաները զայրացրել էին հանրության մի ստվարձանգվածի ու դրան իրենց անդրադարձ էին կատարել նաև ոլորտի հայտնի մասնագետները։ Նախագծի դերասանական կազմը ևս մեկ անգամ չէ, որ հայտնվել է քննադատությունների թիրախում։ Այս ընթացքում կազմի մեջ նաև փոփոխություններ եղան, ինչը բացասաբար ընդունվեց հեռուստադիտողների կողմից։ Այնուամենայնիվ, ցուցադրության ողջ ընթացքում հեռուստասերիալը աչքի ընկավ բարձր վարկանիշով, իսկ նախագծում առաջին անգամ իրենց գայլերն անող դերասանները կարճ ժամանակում ճանաչում ձեռք բերեցին։ Սերիալի գլխավոր հերոսներ Կարեն Ասլանյանը և Ռոզա Դավթյանը ինստագրամյան իրենց էջերում անդրադարձել էին վերջին նկարահանումներին հրապարակումներով և գրառումներով։ Կարեն Ասլանյանը մասնավորապես հոլովակեր հրապարակել վերջին նկարահանման օրվանից, որին կից գրել էր. «Ահա և վերջ, շնորհակալ եմ բոլորից անխտիր, իսկ ուսմունքս կթաքցնեմ ժպիտով»։ Իսկ ահա Ռոզան հրապարակել էր լուսանկարներ, որոնց կից գրել էր. «Որքան դատարկ կլիներ իմ կյանքը առանց ձեզ, չգիտեմ ինչպես կդասավորվի հետագա իրադարձությունները կյանքիս, գուցե վերջին անգամներ, գուցե անցնելիք ճանապարհ դեռևս ունեմ այս ոլորտում, բայց երկու դեպքում էլ ես ինձ երջանիկ կհամարեմ, ունենալ ձեզնից յուրաքանչյուրի մի մասնիկը իմ կյանքում ձեռք բերում է, եթե ոչ մեծագույն նվեր, սեր եմ խոստովանում յուրաքանչյուրիդ, անսահման մեծ ու անփոխարինելի սեր, սեր մարդիկ», և որպես վերջաբան հույս ունենք, որ Դիանա Գրիգորյանը և մեր անձնակազմը կարողացավ ձեր կերտած աշխարհների կույր հատվածներին սիրո, բարության և մեծ հույսի լույս սփրել։ Վերջ», գրել էր Ռոզան։ Նախագծի սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը ևս ինստագրամյան իր էջի սթորի բաժնում տեսանյութեր էր հրապարակել և անդրադարձել այս ընթացքում սերիալի հասցեին հնչող քննադատություններին և նշել, որ իրենք ևս կցանկանային առավել որակյալ արտադրանք ներկայացնել, բայց արել են այն ամենը, ինչ հնարավոր է եղել։ Քննադատողներին էլ հորդորել էր քննադատելու փոխարեն խորհուրդ տալ, ցեղ չնետել, այլ օգնության ձեռք մեկնել և ոչ թե բամբասել, այլ ոգևորել։ Բարյուր սիրելի հետևորդ, այս պահ ես գտնվում եմ իմ հարազատ տանը, Արմենիա հեռուստատեսությունը, և դիտում եմ «Կույր աշխարհ» հեռուստասերիալի վերջին սերիան։ Ներքի հետո կկիսվեմ, կպատմեմ իմ զգացողությունների մասին, իսկ դուք չեք մոռանում այսօր 20-50-ից սկսած միանալ մեզ։ Նախ դիտելու եք իմացի ավելին հաղորդաշարը, որը պատմելու է «Կույր աշխարհի» ստեղծման դժվարությունների, ձեռքբերումների մասին։ Ներկայացնելու ենք շատ հետաքրքիր մանրամասներ, շատ հետաքրքիր բացահայտումներ են ձեզ սպասվում, որից անմիջապես հետո վայելելու եք «Կույր աշխարհի» վերջին սերիան։ Այնպես որ զինվեք համբերությամբ, իսկ ես շարունակեմ դիտել, հետո ձեզ կպատմեմ։ Եվ նայեցի, ուզվեցի, երբ նախագիծը սկսում ես, լարված ես նաև շատ, ողջ ընթացքն ասում է լարված, իսկ այդ ավարտին արդեն լարվածության ավելանում եմ ուզում։ Ինչու? Որովհետև հասկանում ես, որ սայլ խաղարեցիր, որովհետև ողջ ընթացքը դժվարություններ, խաչատրներ։ Մեր հեռուստադիտողը պահանջկոտ է շատ, և մենք փորձում ենք մեր հնարավորության սահմաններում ավելի արագորեն։ Այսօր շատ են աղոթում բոլոր նրանք, ովքեր ունեն այն հնարավորություն և կարողանում են ինչ-որ ձև ավելի լավ օրակ տալ հնարավորություն ձևը։ Մենք չունենալով այդ լայն հնարավորությունները, փորձում ենք
կուզեինք անել ավելի։ Իհարկե կուզեինք ավելի լավ որակապահովել, բայց ունենք այն, ինչ ունենք։ Իսկ նրանք, ովքեր զբաղված են հոտ քննադատությամբ, պիտի հասկանան ընդհանրապես ձեզ, դուք մեզ հետ ապրեցիք, մեզ հետ տխրեցիք, մեզ հետ ուրախացաք, մեզ համար ապահովեցիք լայն լսարան և բարձր դիտողականություն, ինչի համար մենք շնորհակալ ենք հենց ձեզ։ Կայն Ասլանյանը ավարտեց վերջին տեսարանը, շնորհակալություն։ Կար մի ռոպե պաստանովկով իմը պատացի, մի ռոպե։ Հավելենք նաև, որ սերիալի նկարահանման ընթացքում Սիրավեպ էին վերագրում Կարեն Ասլանյանին և Ռոզա Դավթյանին։ Նրանք ոչ հերքել և ոչ էլ հաստատել են այս խոսակցությունները։ Իսկ Ռոզան թեմային անդրադառնալով նշել էր. Ես երբ գալիս էի հյուր, ինքս ինձ ասացի, որ պետք է լինի մի տարածք, մի ներքին բան, որը միշտ քոնը պետք է մնա, ու ես կարծեցի, որ անձնականը ամենաճիշտ տարբերակն է դրա համար։ Ես ու Կարենը հոյակապ ընկերներ ենք, մեզ մոտ ամեն ինչ լավ է տաղավարում, դրանից դուրս մենք երբեմն շփվում ենք, բայց իմ անձնականը միայն իմն է, ոչինչ չեմ հերքում կամ ոչինչ չեմ փաստում։ Ես մի բան կասեմ. Այն, ինչ իրականում կա առանց իմ ասելու կամ մեկ ուրիշի հերքելու կամ փաստելու միշտ երևում է, թողնենք ժամանակի վրա ամեն բան ցույց կտա ճիշտը։ Զրույցի ընթացքում Ռոզան նաև նշել էր, որ մինչ սերիալում նկարահանվելը զուգ ընկեր չի ունեցել, սակայն չի նշանակում, որ հիմա ևս չունի։ Դերասանուհին այս կերպ փորձել էր հստակ պատասխան չտալ իր անձնական կյանքին վերաբերող հարցերին։ Սակայն Star News-ը նկատել է, որ Կարենը և Ռոզան դադարել են հետևել իրար Instagram-յան հարթակում, Կարենը նաև ջնջել է Ռոզայի մասնակցությամբ բոլոր լուսանկարները և սա թույլ է տալիս ենթադրել, որ նրանց միջև այնուամենայնիվ ինչ-որ բան եղել է։